Բարև ձեզ իմ հայ ժողովուրդ, իմ հայեր, իմ տանջված հայեր, իմ սիրած հայեր։ Ես ուղղակի ուզում եմ մեր հարազատներին, մեր զինվորներին շատ շնորհակալություն խնդրեմ, որ վաղը, կներեք, կանեսնը չեմ հիշում, վաղը քանի տարի է, որ արդեն ազատ ենք ապրում, որ Շուշին ազատագրել են, ու ես այդ պահին ներկա էի Ղարաբաղ, ու շատ շնորհակալ եմ մեր հայ զինվորներին, մեր հայերին, որ թափով շուխով ամեն ինչ արեցին, որովհետև ես հիշում եմ, որ պատվալներում էինք, էդի մոտրապես ժամը 12-ներ, 1-ն, երբ որ հայ զինվորները սկսեցին գոռալ, հասկացա, որ ամեն ինչ լավ է, այդ օրը ես ամեն ինչ հիշում եմ, ու սաղ գիշեր չէինք քնել, որովհետև սպասում էինք, տենանք մեր վերջը ինչ կլինի, հիշում եմ հայ զինվորները մեզ տալիս էին կոնֆետներ, օր այդ կոնֆետները ինչ համով էին, 100 տարի կոնֆետ չենք գերել, հիմա այդ կոնֆետը վերցնում էինք, կծում էինք, թաքցնում էինք ու վախենում էինք, որ վերջանա, որտեղ այդ պատվալների նստած կոնֆետ չենք տեսել։ Ладно, ես շատ շնորհակալ եմ մեր հայոց ազգին, մեր հայ զինորներին, որ մեզի պաշտպանել են, փրկել են, ու խոնարհվում եմ հայոց մայրերի առաջ, որոնք կորցրել են իրենց զավակներին։ Ու ես մի հատ երգ եմ երգում, այդ երգը կրվի մասին է, բայց ապրելի 2-ի, ոչ թե մայիսին, բայց ես հրանով, կարոչի, սա իրար հետ միացրել եմ, խնդրում եմ, կարոչի, не судите строго, ну и послушайте. Короче, всех поздравляю 9 мая. Все, чмоки. Մոտքիշեր խաղաքնա ծեր արցախ աշխարհը, սամանին դիրքը հպարտ հսկում է քաջ զինվորը, ապրել 2 լույս գիշերը, թշնամին են անգապար, արձակվեցու գրիվ եղավ պատերազմ է քարորյա, հայկած զինվոր գրիվ կտար, կպայքարեր հերոսաբար, կողքին կաղնած հայ ժողովուրդ, հայ կամավոր երկնապահ, գրիվ տվին հերոսները հողը այրան պահելով, չթողեցին, որ պղծեն մեր պատմությունը հայոց, խոնարհվենք ձեր առջև, ով հայոց սուրբ մայրեր, որ ծնել եք այսպես քաջարի զավակներ, միշտ անմահ են հերոսները ընկած տղեր կամարտում, տոքսավառն են հոգիները հայոց խաղալ երկնքում, հայկած զինվոր գրիվ տվիր, պայքարեցիր հերոսաբար, կողքիդ կաղնած հայ ժողովուրդ, հայ կամավոր ու երկնապահ, ձեր այրան գույնով ներքիկ հողը հայոց սրբազա, ու տվեցիք ևս մեկ կյանք խաղակյանք սերունների, երդվենք հիմա հենց այս պահին, կհիշենք մենք հերոսներին, չէ որ նրանք այրան գույնով ապրում եք մենք խաղաղ երկրում, ձեր այրան գույնով ներքիկ հայոց հողը սրբազան, ու տվեցիք ևս մեկ կյանք խաղաղ կյանք սերունդներին, հայկած զինվոր, հայկած զինվոր, հայկած զինվոր, հայկած զինվոր, հայկած զինվոր, հայկած զինվոր, հայ։